սիրելի հետևորդներս, բարևներ, ինչպես եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը շատ բարձր, եղանակին համահունչ, տաք, արևոտ, թեթև էլ քամոտ եղանակ ա մեր մոտ։ Դուրս եմ եկել, իմ սուրճն եմ վայելել, հիմա էլ ինչ ենք անում, իմ նախաճաշի հարցերն ենք լուծում, ինչ ենք պատրաստում, իհարկե, համով, հոտով անմահական գլազունյա ենք պատրաստելու, դե ինչ անենք, գնանք դեպի Անահիտի խոհանոց։ Դե եկեք միասին անցնենք գործի իմ խոհանոցում, սիրելիներս։ Ես միմիայն օգտագործում եմ կարագ, տնական դեղին, ընտիր կարագ, ինչը որ գույնից պարզ ու հասանելի երևում ա։ Իմ կարծիքով էս ուտեստին հնարավոր չկա։ Պատրաստենք տնական, բնական ուտեստ, նույն ինքը գլազունյա։ Մի քիչ աղ ենք անում, սպասում 2 րոպե։ Ահա խնդրեմ, սիրելիներս, մեր համով, հոտով, անուշահամ գլազունյան արդեն իսկ պատրաստ է։ Տեսեք, գլազուկ, որ ասում ենք, ինքը դեղնուց պիտի խաղա ու խնդրեմ, տեսեք, որ և խաղում ա, և դողում ա, ինչը որ համարում ենք նորմալ։ Դե ինչ, սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում։